باقي الى جانب مصروف كارتون وورش ياكي هنوري في الجامعة مثلا فاضلين خناتين في ياسين دا كارتون ميكي كتاروف كيراروم اتكي هيدا زكير نرى ورشم طالوف ايد زرنا سباسرتمان كيترين غونه بيرا بروفيلابول ورده միբան է այլ բարում փաբում ռեստորանում որտեղ նաև օգտագործում են նարգիլե պարգելվի միբան է մի փաբ որտեղ մարդիկ հաճախում են հենց նարգիլե օգտագործելու համար եւ այդ սրահը մասնագիտացված է հենց նարգիլեի համար եւ նրանց բիզնեսը եկամ թերապիա դա է բարձր նրանց նշանակ պետք է հնարավորություն տրվի որոշակի այդ ժամանակ վերապրոֆիլավորվի Սամի երկրորդ կարծում եմ այն միտքը որ ասվեց ծխողներին ծխողները թող գնան յանկյունում այսպես ծխեն եւ մահանան դա ճիշտ չի ճնավորելով ճնավորելով ծխողներին չէ ծխողները գնան Գնան առանձին ծխել ես թունավոր եմ ասացի այո բայց Կարծում եմ ամբողջ ծրագիրը պետք է երկու ուղղությամբ զարգանա, մեկ պասիվ ծխողների շահերի պաշտպանություն իրականում, այսինքն այն մարդկանց, ովքեր չեն ծխում, բայց ենթարկվում են ծխի ազդեցությանը, եւ մյուս կողմից հենց ծխողների գիտակցական մակարդակի բարձրացում, այսինքն առողջ ապրելակերպի քարոզարշավ, վաճառքի որոշակի սահմանափակում, սուպերմարկետներում այդ տեսանելի մասերում դրված այդ գեղեցիկ գրավիչ վաճառքի սահմանափակում կամ կարող է միգուցե առանձնացված մասնագիտացված ծխախոտի բանուկներ լինեն ես գիտեմ ես դրա համար փորձում եմ այսպես կողմ արկայացնել նաև որ նաև զուգահեռ պետք է անցկացվի ծխողների գիտակցական մակարդակի բարձրացում որպեսզի նրանք դիտակցեն, որ իրենց վնասեն պատճառով, այլ ոչ, ասենք, մնացեք առանձին ծխող մեր շնորհավորի։ Եվ երրորդ, ծխախոտը համարում է ռիսկի գործոն եւ հաստացի ապացուցել, որ այս մահը տեղի ունեցել ծխելուց հնարավոր չէ։ Դա ռիսկի գործոն է, բնականաբար վիճակագրորեն հավաստի, վիճակագրորեն տվյալները կան, բայց հաստել, որ այս մահը տեղյունեցել ծխելուց և չծխելու դեպքում այսքան վաղաժամ մահ հնարավոր է կանխարգելել, մի քիչ այդքան էլ այդպես չի։ Խնդրեմ, պարոն Թորոսյան, ձեր դիտարկումը փաստորեն, որ այսքան ակցիզը բարձրացումը կբերի 88,000 վաղաժամ մահվան կախման հանձնաժողովի նախագահ առողջապահության համարում է վիճելի։ Հենց վերջի ծանրադառնամ, ուրեմն կոնկրետ անձի մակարդակով իհարկե ապացուցել հնարավոր չի, այսինքն ասել, որ գիտես, որ քո թոքի, ասենք, տափակ բջջային քաղցկեղը առաջացել է քո ծխած չիբուխից վերջի 20 տարում, բարդ է ապացուցել իրականում, բայց հանրության, հանրային առողջապահության մեծ թվերի դեպքում ապացուցել ոչ միայն կարելի այլ ապացուցված է, եւ այդ վաղաժամ մահերի կանխարգելման մեթոդիկան, որ ասցի կհանրայնացնեմ, նաեւ դա ապացուցում է, այսինքն այդտեղ նորից ապացուցելու, այսինքն ապացուցված ապացուցելու կարիք չկա, եւ ռիսկի գործոն ասացնել հենց այն է, որ եթե այդ գործոնը հանում ես, ինքը դառնում է, այսինքն նորմա, եթե որտեղ թոքի քաղցկի հիվանդանում է նաև ոչ ծխողները, ինչքան է որ կարողա զարմանալ, հետո, բայց այնց է։ Նույնիսկ եթե երկրորդային ծխի ազդեցության չեն էլ ենթարկվում, այսինքն քաղցկեղը տարբեր առաջացման մեխանիզմներ ունի, բջջի մուտացիա կարա լինի ցանկացած մարդու մոտ, պարզապես մենք ծխելով այդ մուտացիայի հավանականությունը մեծացնում 10 անգամ։ Ու մենակ Հայաստանի օրինակը հերիքա ցույց տալու համար, թե ինչքանը ծխելը քաղցկեղ առաջացնում է, չեմ ասում սիրտանոթայինները, նայեք, երկրներ կան, որոնք որ էֆեկտիվ պայքարել են ծխելու դեմ, իրաց մը թոքի քաղցկեղը այլևս առաջ տեղում չի որպես քաղցկեղ։ Որ երկրներ ունենք։ Շատ երկրներ, մանկի չեմ կարող ասեմ, բայց կարող դնենք, օրինակ, բան հաստաղիկի քաղցկեղն է առաջ տեղում, բայց մեր մոտ հաստաղիկի քաղցկեղը 4-րդ տեղում է ենթադրենք, եթե չեմ սխալվում, 4-րդ 5-րդ տեղում է։ Մեր մոտ թոքի քաղցկեղն է առաջ տեղում, տղամարդկանց մոտ բարեբախտաբար, որտեղ կանեք քիչ են ծխում մեր մոտ, հույս ունեմ հենց այդպես է կշարունակվի ու ավելի կքչացնեն, բայց այդ էլ է ապացույց, այսինքն եթե մենք ունենում ենք տարեկան 1500 թոքի քաղցկեղի դեպք,
ծխել ու իջացմանը զուգընթաց, մենք ունենանք ավելի քիչ, 1400, 1300, հետո մի քանի կորելեթ է կնեմ ավիթին քաշի։ Հա, ինչ որ կա, դա իրականում ընդ միզապարտի քաշկերի հետ էլ կայլ չասած կոկորտի լեզվի, այնքան վատ բաներ կա ժողովուրդ, ասենք առանց լեզու մնալը ոչ մեկին ինձ թվում է հաճելի չի, այնպես որ ծխենք։ Կամ առանց զայնալար, հələ թոքը մեկը կարելի հերացնել մյուսով շնչել։ Ժամանակի արմը պարոն Զայնալյանի հետ համաձայն են որ կարելի է քննարկել ու ես ինքս առաջարկեցի որ դա այսինքն պայմաններ կան օրենքի մեջ որ պետք է քննարկել որ կոնսենսուսով ընդունվի մենք ոչ մեկի վատը չենք ուզում վաճառքի սահմանափակումների մասով եմ համաձայն օրենքը ճիշտ է քննարկումները կենտրոնացնեն միայն վայրերում օգտագործելու սահմանափակումները բայց ինքը շատ լայն կարգավորում ունի սկսած ցուցադրությունից որ նույնիսկ ակամայից դրդում է գնել սիգարետ, վաճառքի սահմանափակումներից գրավչությունը նվազեցնել է գովազդ, այսինքն տեսեք մենք սրանով ոչ միայն հարց ենք լուծում կոնկրետ ծխողին ծխից պաշտպանելու, մենք ընդհանրապես տեսանելիության հարց ենք լուծում այդ ապրանքի։ Երբ որ դու գնում ես մի լավ օրենսդրությամբ նման լավ օրենսդրությամբ երկիր, դու ջանք ես գործադրում հավելյալ, իրոք էական հավելյալ, որ գտնես այդ որտեղ է վաճառվում այդ սիգարետը, գնաս առնես ծխես։ Մեր մոտ հակառակն է, մեր մոտ ակամայից ուզում ես առնես։